Շնորհակալություն, հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, երկրորդ ընթերցմամբ առաջարկվում է կատարել մի քանի տեխնիկական փոփոխություն, թվով 7 ավելի ճիշտ տեխնիկական փոփոխություններ եւ ինչպես նաեւ մեկ բովանդակային փոփոխություն, եթե ցանկություն կլինի տեխնիկական փոփոխությունները հատատ կընթերցեմ, բայց առաջարկեմ խոսքս կենտրոնացնել ավելի շատ բովանդակային փոփոխության մասին։ Բովանդակային փոփոխության առումով, այո, ինչպես ճիշտ նշվեց, որոշակի արտաքին տեսական գործունեության կոդեր, ծածկագրեր ավելացվել են, դրանք երեքն են ըստ էության, եգիպտացորենն է, սոյայի պտուղներ և սոյայի մնացորդների հետ կապված որոշակի կոդ։ Նպատակը հետևյալն է, նշված ներմուծվող ապրանքները հիմնականում օգտագործվում են թշնամսի կերի պատրաստման գործընթացում և արտադրական այս շղթայում ավելացված արժեքի հարկից ազատումը մեր տնտեսվարողներին որոշակի օրեն ավելի դրական մրցակցային վիճակ կտա, որը որ հնարավորություն կտա իրենց ավելի մրցունակ գին ստեղծել։ Ըստ էության մենք թշնամսի մասով ինքնաբավ չենք, ունենք բավական ցածր ինքնաբավության մակարդակ և փոփոխությունը միտված է հնարավորություն տալ մեր արտադրողներին ունենալ ավելի մրցունակ ինքնարժեք, որի արդյունքում և կունենանք ավելի բարձր ինքնաբավության մակարդակ։ Սա իհարկե գործողություններից միայն մեկն է, մենք մի քանի այլ գործողություններ ենք իրականացնում, մասնավորապես ունենք ծրագրեր խոշոր անասնաֆերմաների կապիտալ շինարական ծախսերի, որոշ ծախսերի մասով վերադարձի հետ կապված, եթե կարիքը կլինի ավելի մանրամասն նաև կներկայացնեմ ծրագիրը։ Այսքանն է, թե հարցեր կլինեն արդեն ըստ հարցի։ Շնորհակալություն, խնդրեմ հարցեր, խնդրեմ պարոն Աղոզյան։ Որ ասում ենք մրցունակ ինքնարժեք, ի նկատում ենք ինպերսների հետ կապված, չէ՞։ Մրցունակ ինքնարժեքի նկատի ունենք, երբ որ թռչնամիս արտադրվում է Հայաստանում։ Ինչ նկատի ունենք, թռչնամիսի արտադրելուց ինքնարժեքի զգալի մաս ձևավորվում է կերից, ու այն ապրանքային կոդերը, որոնք թվարկվեցին, դրանք զգալի մաս են կազում հենց կերի արտադրության համար, ու ավելացված արժեքի հարկը սահմանին չգանձելու պարագայում հնարավորություն է ստեղծում որոշակի ֆինանսական առումով ավելի դրական վիճակի մեջ լինել, երբ որ հերթը հասնում է արտադրության փուլին, իսկ հետո իրացման փուլում բնականաբար արդեն կգանձվի ամբողջությամբ ավելացված արժեքի հարկը։ Դա էի ուզում ասել, եթե միևնույն է իրացման փուլում էլի պետք գանձվի, չէ՞, ասենք այդպես մրցունակությունը ո՞նց հասկանանք, էլի խնդրում եմ նույնիսկ բացատրեք։ Ես երևի ավելի գաղափարական հենց այս ամբողջ օրենքի տրամաբանությունից փորձեմ խոսել։ Ըստ էության մենք այս օրենքով ազատում ենք սահմանին ավելացված արժեքի հարկից այն տրամաբանությամբ, որ այդ ապրանքները, որոնք որ կներկրվեն, իրանք մասկը կազմեն ավելի մեծ արժեշղթայի, ու արժեշղթայի հետագա փուլերում միևնույնն է, երբ որ պատրաստի արտադրանք ունենան, կգանձվի ավելացված արժեքի հարկը։ Սա ինչ առավելություն է տալիս։ Առավելությունը հետևյալում է, որ երբ որ դու հումք ես ներմուծում ու դեռ վաճառք չունես այդ հումքից, ֆինանսական առումով որոշակի ժամանակային լագ է առաջանում, այսինքն դու սկզբից պետք է բավականին մեծ չափի վճարում կատարես, հետո արտադրություն կազմակերպես, հետո իրացում ունենաս, որի որ կապահովի որոշակի, այսինքն դրամական հոսքերի կառավարման ու ավելի քիչ վարկային միջոցների կարճաժամկետ ներգրավման հարցալուծում ըստ էության այս օրենքի ամբողջությամբ, ու մասնավորապես այս դեպքում նույնպես նույն տրամաբանությունն է դրված։ Շնորհակալություն։